Պաշտհար 88 Արաշնակ գծում տեղադրվել են Թով 23 նոր մարտական կրակային դիրքեր։ Սામանն երկայնքով տեղադրվել են 216 ժամանակակից տեսադիտարկման սարքեր, նոր ջերմատեսիլ ցերեկային եւ համակցված տեսախցիկներ։ Արցունաբերական էլեկտրական հոսանքով ապահովել են 148 մարտական դիրքեր եւ հենակետ Մշտական ջրով 235 տեղադրվել են արևային էներգիայով սնուցվող 330 վահանակներ։ Զինված ուժերը համալրվել են խոշորադրություն 1343 նոր ավտոմոբիլային տեխնիկայով եւ 33 միավոր ինժեներական տեխնիկայով։ Այս վերջին դետալի վրա եմ ուզում ձեր աշխատրությունը դարձնել, որտեվ նախքինում սովորաբար ի՞նչ էր տեղի ունենում զինվաց ուժերում աշխատանք կատարելու համար դիմում էին այս կամային ընկերություններին, ընտրելով տրակտոր տալես, տալենտային ինժեներական աշխատանքներ։ Եվ հիմա այնպես չի որ սա լրիվս բար վերացել է, բայց սա աննախադեպ ծավալի գնումներ են իրականացրել զինվաց ուժերում ինժեներական տեխնիկայով համալրելու համար։ Շառնակվել համա է մարտական հերթապահություն իրականացնող ժամկետային զինծառայողների Պայմանագրայիններով փոխարինման գործընթացը եւ պայմանագրային զինծառայողների թիվը այս ընթացքում աճել է 4.1%ով, նախկինում էլ էր աճել, այսինքն առաջնակ գծից 풀 pool շاؤنակաբար 18 տարեկանները հետ են քաշվում եւ պայմանագրայիններն են անցնում ծառայության։ Երկես ապրոցեսա որը պետք է անել շատ զգուշ մտածված հետեւական որովհետև ինքը տարբեր բաներ ունի նրբություններ ունի Փաստ համար 89 2019 թվականի հունիսից թվով հինգ քաղաքացիական գազամկերպությունների կողմից զորամասերի ճնշող մեծամասնությունում 2020 թվականի Մայիսի 1-ից ինայ վարտական հերթապահություն իրականացնող դիրքերի 54%-ում իրականացվում է սննդի մատոսման ծառայություն։ Սա այն բանակում սննդի փոփոխությունն է, որ ծառայությունից օգտվում են ընդհանուր ընդհանուր զինծառայողների ժամկետային զին ցարագների 80% -ը նախատեսում է միջև տարвеծ ներշված ծրագրում ներառել զինված ուժերի բոլոր զորամասերը եւ մարտական դիրքերը։ Այստեղ մարտական դիրքերի փաղը շատ առանձնահատուկ կարևորվում է։ Հիմա արդեն ոչ միայն զորամասերում է այդ նոր ծնունդը տրվում, այլեւ մարտական դիրքում գտնվելու ընթացքում եւ մի SPC սիմվոլիկ բան, որը ըը բանակետ առնչություն ունեցող մարդիկ, դες նրբություններ կան իրենց ավելի լավ են զգում եւ նկատում, ենք գուցե մի քիչ ապակաս, որ դիրքերում իրենք դա շատ կարեւոր են համարում, որ դիրքերում զինվորներին նայev շշով ջուր է տրվում։ Որտեւ մենք թվումա թե պրիմիտիվ բանա, բայց ասենք օրինակ այդ շշով ջուր աջերի արկայությունը Մարտանց մոտ շատ կարևոր փոփոխություններ աբերվում, որովհետև գիտեք, որ ջրի դեֆիցիտ ա եղել միշտ կամ ոչ թե դեֆիցիտ ա եղել, այլ իր vorakakan հատկանիշներով, որովհետև գնալ-բերել աղբյուր չի լնում շատ դեպքերում տեղում, բայց հիմա մենք երկու ուղությամ բենք գնում։ Խոսող ջուր ենք տանում, հասցնում մարտական դիրքեր, որ օգտագործվի ավելի շատ կենցաղային կարիքների համար, այդ թվում բաղնիկներ ենք տեղադրում մոդուլային բաղնիկների տեղադրման process-ը իմաստ կսվի, որը կփորձակվի, եւ նաեւ սաննդի է դ երբեմն նաեւ շշով ջուր նույնպես մատակարարվում Փաստ համար 90 Հայաստանի տարածքում 350 կիլոմետր եւ ավելի հեռավորությամբ արծակուտ մեկնող ժամկետային եւ պայմանագրային ճանց ճանապարհների տրանսպորտային ծախսերի փոխհատուցման չափերն ավելացել են։ Կառավարության համապատասխան որոշումը տարածվում է նաեւ ոստիկանության զորքերի եւ ազգային անվտանգության ճանապարհների վրա։ Էս ինչի մասին է խոսքը մարդը ենթադրենք Մեղրի ինքը ծնունդով օրինակ նոեմբերյանից է ճանապարհը Մեղրիում եւ պետքա գնա արծակուտ։ Իրան ենք, իրան սենք, երև գումար, մենք իրան հարցակրթի գումարը պետքա փոխատուցենք, ոչ միայն մենք իրան տալիս ենք, ոչ միայն Երևանի գումարը, ասում ենք դե մնացածն էլ դե ոնց է ստեղ հասնում։ Հիմա մարդը ինչքան այսինքն է տալիս ենք այնքան, որ այդ տված գումարով ռեալ զինվորը մեր ժամկետային գնա և հասնի իր տուն։